Հանը չկարողացավ գնդակը ուղարկել դարպասը, բայց ահա տեսնում եք նմանատիպ իրավիճակում սխալվում է այստեղ դարպասապահը և գնդակը հայտնվում է դարպասում։ Մեսի դրվագում Սամվել Մելքոնյան համբանանցի ձախ պաշտպան։ Եվ պաստորեն հայտնվեց իր տարերքի մեջ, ահատեսեք կրկնապատկերը, իսկ հարվածը ուղակի գերազանց էր, տեսեք, մի անգամից դարպասապահի վրայով գնդակը նետեց հեռավոր անկյունը, պաշտպանների հսկողությունի,